Բարև սիրելիներս, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս գեղեցիկ նախշը, որով կարող եք գործել ցանկացած իր նաև և մանկական, և ձեզ համար։ Բավականին հեշտ է։ Նախշը բաղկացած է 4 օղակից, գումարած 2 օղակ։ Գործել եմ 5 համարի հելունով, հավաքում ենք 4-ի բաժանվող թիվ, տասնվեց և պլուս 2, հաշվում ենք 1, 2, 3, 1, 2, 3, 4, չորորդից թել ենք վերցնում, գործում ենք 1 թելով կիսացյուն, կրկին թել ենք վերցնում, նույն անցքից գործում ենք եվս 1 թելով կիսացյուն, 1 օղակ, նույն անցքից կրկին 1 թելով կիսացյուն, թել ենք վերցնում, 1, 2, 3 և 4-որդից գործում ենք 1 թելով կիսացյուն, 9 անցքից եվս 2-րդը, մեկ օղակ և նույն անցքից եվս 1-ը, մեկ, երկու, երեք, չորորդից, մեկ թելով կիսացյուն, 2 թելով կիսացյուն, 1 օղակ և նույն անցքից եվս 1-ը, այստեղ մնում է 2 օղակ, 1-ը վերջինից գործում ենք 1 թելով կիսացյուն, բարձրանում ենք 2 օղակ և այստեղ որտեղ որ մենք գործել ենք օղակներ, որտեղ որ գործել ենք օղակներ, այստեղ օղակներից ընհեք այստեղ գործում ենք 1 ոչ թելով կիսացյուն, նույն անցքից եվս 1-ը, 1 օղակ և նույն անցքից եվս 1-ը, հաջորդը կրկին այստեղից, 1 թելով կիսացյուն, 2, 1 օղակ և եվս 1 թելով կիսացյուն, 1-ը բաց ենք թողնում հաջորդից, երկում, 1 օղակ, նույն անցքից եվս 1-ը, և այստեղ այս թելերից, համ, սա բաց ենք թողնում, այս թելերից 1, 2, 3, այսա չեք գործում, հա, սա 1, 2-ն է, այս թելից, պարզապես շատ եմ բարակարել, 1 թելով կիսացյուն այստեղ, ահա, կրկին 2 օղակ և նորից շարունակում եք գործել միայն այս անցքերից,
Այսքանը եւ ինչ չափս որ ուզում եք, բավականին գեղեցիկ է եւ ինչ որ ցանկանաք կարող եք սրանով ստանալ։ Այսքան, այսքանը, պակա։